Ոչ ստանդարտ, արտասովոր ձևաչափով Դավիթին ու ինձ համեղ կերակրելու պատրաստակամություն են հայտնել երեք եղբայրների ընտրյալներ՝ ֆուդբլոգեր Նունե Շարոյանը, բժիշկ, ինֆլյուենսեր, Ջանազյան բրենդի մարքեթինգի ղեկավար Սուսաննա Զադոյանը և իրավաբան Մերի Մանուկյանը։ Հիերարխիա է մեզ մոտ։ Ինչու՞։ Ինչու՞, մենք ըստ տարիքի ունենք ավտորիտետ, մեր մեծ տեքրակինն է, ես միջնեկ և Մերին փոքր տեքրակին։ Միջանձնային հարաբերություններում շատ լավ կիսուր է ու մեզ այնպես է մեր հետ ընկերություն անում, կարելի ասել, որ անհնար է պրոստը այդ ընկերական միջավայրը, շփումը ուրիշ ձև լինի։ Օրվա ճաշացանկում ես կպատրաստեմ, իրանք կփորձեն ինձ օգնել։ Պատրաստել ենք հավի կրծքամսով ռուլետ և երկու տեսակի աղցան։ Բացառիկ, ամրակապված ուղևորներ։ Կապ չունի, դիմացն են նստած, հետևում են նստած, ես կարծում եմ, որ անվտանգությունը ամենակարևորն է։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ օրը ժամը 12-ից չէին սպասում.am կայքում և մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով, Любимый Лебо։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.